Բարև ձեզ սիրելի բարեկամներ, սկսում ենք Astromix հաղորդաշարի հերթական թողարկումը եւ ավանդաբար մինչ բուն թեմային անցնելը հորդորում եմ ձեզ անպայման բաժանորդագրվել Antifake YouTube-յան ալիքին, նաեւ բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքներին, Աստղային խորհրդատու Աննե Հախվերցյանի YouTube-յան ալիքին եւ Աստրոմագիա եւ Թալիսմաններ YouTube-յան ալիքին, նաեւ հետեւեք ինձ Facebook-ում, Telegram-ում, TikTok-ում եւ Instagram-ում։ Բոլոր կոնտակտային տվյալները այս վիդեոյի տակ նկարագրության մեջ են։ Սիրելի բարեկամներ, այսօր կվերլուծենք հոկտեմբերի աստղաբանական զարգացումները, ինչ է սպասվում մեզ հոկտեմբերին, շատ բարդ, լարված եւ ռազմատենչ ամիս է լինելու հոկտեմբերը եւ բոլոր զարգացումները, որոնք ըստ էության նախապատրաստվել են հուլիս, օգոստոս, սեպտեմբեր ամիսներին, հոկտեմբերին վառ գույներով աշնանային կդրսևորվեն եւ կիրացվեն, կիրագործվեն այն բոլոր ծրագրերը, որոնք ինչ-ինչ պատճառներով կյանքի դեռևս չեն կոչվել։ Եվ ըստ էության հոկտեմբերին փաստորեն շատ վճռորոշ եւ ճակատագրական շրջան է մեզ համար հոկտեմբերը, ինչու, որովհետև հոկտեմբերին այդ աշնանային խավարումների միջանցքի ամբողջ կարմիկական ուժը եւ զորությունը կդրսևորվի, ինչպես անհատ մարդկանց կյանքում, այնպես էլ պետությունների եւ պետական առաջնորդների ճակատագրերում, այնպես որ շատ վճռական եւ կարեւոր ամիս է լինելու հոկտեմբերը, մենք այժմ արդեն տեսնում ենք ինչպես է աճում այդ լարվածությունը Ռուսաստան-ՆԱՏՕ փոխհարաբերություններում մենք տեսնում ենք անօդաչու թռչող սարքերը, որոնք սավառնում են արդեն եվրոպական քաղաքների օդանավականներում եւ խափանում են նրանց աշխատանքը, ու սա իհարկե արդեն մեկ քայլ է դեպի ռազմական առճակատում Ռուսաստանի հետ, նաեւ կամաց ավարտին են բերվում ռազմական գործողությունները Գազայում, ինչու, որովհետեւ ԱՄՆ-ն եւ Իսրայելը, այդ մարդակեր Նետանյախու, նրանք նախապատրաստում են հերթական հարձակումը եւ էսկալացիան Իրանի Իսլամական Հանրապետության դեմ։ Իհարկե այդ բոլորի իրադարձությունների համատեքստում Զանգեզուրի միջանցքի բացումը հրամայական է եւ շատ կարեւոր թեմա է լինելու հոկտեմբեր ամսվա ընթացքում, դրա մասին բազմիցս ներկայացվելու է, խոսվելու է։ Բարդ է ասել արդյոք կլինեն ռազմական գործողություններ, բայց այն փաստը, որ Իրանի դեմ հոկտեմբերի վերջին շատ բարձր է հավանականությունը, որ կլինի ռազմական հերթական էսկալացիան, դա որևիցե կասկածի տակ չի կարելի դնել։ Եվ այժմ սիրելիներս նաև բավականին լարված իրավիճակ է Եվրոպայում, ընդհանրապես այսպես զանգվածային բողոքի ակցիաներ, ցույցեր են տեղի ունենում հատկապես Փարիզում, Հոլանդիայում եւ մի շարք այլ երկրներում, բայց հատկապես Փարիզում, այսինքն այդ բոլոր լարվածության էպիկենտրոնը եւ օջախը դա Ֆրանսիան է, սիրելիներս, եւ դա պատահական չէ, իմիջիալոց իմ YouTube ալիքում Աստղային խորհրդատու Աննե Հախվերցյանի YouTube-յան ալիքում կա շատ հետաքրքիր տեսանյութ Էմանուել Մակրոնի վերաբերյալ եւ նրա ճակատագրի վերաբերյալ, շատ մանրամասն վերլուծել եմ, թե ով է իրականում Էմանուել Մակրոնը եւ ինչ է սպասվում նրան, եւ հատկապես 2026 թվականը շատ բարդ եւ ծանր տարի է լինելու Մակրոնի համար, ինչու, որովհետեւ դա հրեղեն ձիու տարի է, իսկ Էմանուել Մակրոնը իհարկե նա օծի տարում է ծնված, կարծեմ 77 թիվ է, եթե չեմ սխալվում, բայց նրա բազի քարտեզում մեծ այսպես քանակությամբ երևում են մկներ, իսկ մուկը բախվում է ձիու հետ, որը կառաջացնի մեծագույն լարվածություն եւ անգամ նրա հրաժարականի պահանջ, անգամ հնարավոր են ինչ-որ դատական գործընթացներ նրա դեմ։
մի խոսքով հատկապես այդ սոցիալական անարդարության դեմ պայքարը, զանգվածային ելույթները տեղի կունենան Ֆրանսիայում եւ կարծում եմ նաեւ 26 թվականի ամբողջ ընթացքում դա մենք կտեսնենք։ Իսկ այժմ սիրելի բարեկամներ ներկայացնեմ թե ինչ է մեզ սպասվում հոկտեմբեր ամսվա ընթացքում, հոկտեմբեր ամսվա 7 կարևոր աստղաբանական իրադարձությունները, որոնք մեծ ազդեցություն կունենան թե անհատական ճակատագրերի վրա եւ թե երկրների, պետությունների զարգացման համար։ Եվ առաջինը դա հոկտեմբերի 6-ին սիրելի բարեկամներ Երևանի ժամանակով 20:40 րոպեին կապի է հեռարձակության մոլորակ Մերկուրին մուտք է գործում Կարիճ կենդանակերպ, որտեղ նա կմնա մինչև հոկտեմբերի 29-ը։ Այն հանգամանքը, որ Մերկուրին մեկ ամսվա ընթացքում 2 անգամ փոխում է իր դիրքը, նույնպես խոսում է այն մասին, որ հոկտեմբերին իրադարձությունները, զարգացումները շատ արագ են ընթանալու։ Եվ ինչ է նշանակում Մերկուրին Կարիճ կենդանակերպում։ Ընդհանրապես պետք է ասել, որ հոկտեմբերի ընթացքում Կարիճ աստղակերպում կուտակումներ են լինելու, մոլորակներ աստիճանաբար հավաքվում են հենց Կարիճում։ Իսկ Կարիճը դա ռազմական նշան է, Կարիճը գաղտնի պայմանավորվածությունների, գաղտնի հարվածների նշան է, մեջքի հետևից հարվածների նշան է, գաղտնի ինչ-որ դավադրությունների նշան է։ Այդ այս պատճառով հոկտեմբեր ամսվա ընթացքում հենց այդպիսի զարգացումները խիստ հավանական են։ Ճիշտ է, հրեղեն շունն է մեզ մոտ ըստ բացի, բայց այնուամենայնիվ իսկ հրեղեն էլեմենտը դա բացահայտ առճակատման մասին է խոսում, ոչ թե գաղտնի, բայց այնուամենայնիվ մուրակների կուտակումը Կարիճում, որը գաղտնիության նշան է, գաղտնապահության նշան է, որոշ դեպքերում նաև գաղտնազերծման նշան է։ Շատ նաև կբացահայտվեն գաղտնիքներ, գաղտնի պայմանավորվածություններ կբացահայտվեն եւ կձևավորվեն գաղտնի միություններ, գաղտնի ալյանսներ, որոնց նպատակը կլինի իհարկե վնասել համաշխարհային խաղաղությունը։ Եվ այստեղ իհարկե շատ բարդ իրավիճակում են հայտնվելու խոյերը, Մերկուրին մուտք գործելով Կարիճ հայտնվում նրանց 8-րդ աստղատանը, բամբասանքներ, մեջքի հետևում ինչ-որ խոսակցություններ, բարդ ֆինանսական իրավիճակ։ Ընդհանրապես հոկտեմբերը բավականին բարդ ամիս է խոյ կենդանակերպի համար։ Ծուլերի համար Մերկուրին մուտք գործելով Կարիճ կենդանակերպ հայտնվում է 7-րդ աստղատանը, որը նշանակում է բախում գործընկերների եւ զուգընկերների հետ։ Ինչ վերաբերվում է երկվորյակների, Մերկուրին հայտնվելով Կարիճում մուտք է գործում նրանց 6-րդ աստղատուն, իսկ 6-րդ աստղատունը դա աշխատանքի, պարտականությունների եւ առողջության եւ հիվանդությունների տուն է, այնպես որ երկվորյակները պետք է հետևեն իրենց առողջությանը։ Ինչ վերաբերվում է ջրային նշաններին, առհասարակ խեցգետիններին, կարիճներին եւ ձկներին, խիստ բարենպաստ է մուրակների դիրքավորումը Կարիճ կենդանակերպում եւ հատկապես Մերկուրի։ Խեցգետինների համար դա կդրսևորվի նոր ծանոթությունների տեսքով, սիրային հարաբերություններ եւ հաջողությունը կուղեկցի նրանց երեխաներին։ Առյուծների համար, ընդհանրապես հրեղեն նշանների համար իհարկե մուրակների կուտակումը Կարիճ կենդանակերպում անկան էլ բարենպաստ չէ եւ առյուծ կենդանակերպի համար Մերկուրին մուտք գործելով Կարիճ հայտնվում է 4-րդ աստղատանը, որը խորհրդանշում է տունը, հայրենիք, ընտանիք, այսինքն հիմնական խոսակցություններ, շատ խոսակցություններ կլինեն ձեր ընտանիքներում եւ տանը, սիրելի կարիճներ, կույսերի համար եւ առհասարակ բոլոր հողային նշանների համար բարեխառն է այս դիրքը, կույսերի համար նշանակում է նոր ծանոթություններ, կարճ ճանապարհորդություններ, նոր գիտելիքների ձեռքբերում կամ վերապատրաստում, կշերքների համար եւ ընդհանրապես օդի նշանների համար ընդհանուր առմամբ եւս բարեխառն է, հատկապես բարենպաստ է կշերքների համար, Մերկուրին մուտք գործելով Կարիճ հայտնվում է իրենց 2-րդ աստղատանը, որը խորհրդանշում է ֆինանսներ, եկամուտի աղբյուրներ, ընդհանրապես ունեցվածք, եւ կշերքների համար դա կակտիվացնի նրանց բիզնես գործունեություն, ընդհանրապես մորակների կուտակումը Կարիճ կենդանակերպում։ Դե կարիճների համար
համար բարենպաստ է նոր ծանոթություններ, նոր շփումներ, ճանապարհորդություններ, որտեղ հայտնվում է առաջի տանը, որը որ ակտիվացնում է թե բիզնես գործունեություն, թե անձնական նոր շփումներ, կոնտակտներ, ծանոթություններ, իհարկե անբարենպաստ է հրեղեն աղեղնավորի համար, Մերկուրին մտնելով կարիչ հայտնում է 12-րդ աստղատանը, որը նշանակում է գաղտնի թշնամիների ակտիվացում, այդ խոսակցությունները մեջքի հետևում, ինչպես եւ խոյերի համար, աղեղնավորների համար Մերկուրին 12-րդ տանը նույնպես անբարենպաստ է։ Եվ այցեղջյուրների համար բարենպաստ է, նշանակում է նոր շփումներ, նոր ընկերական միջավայր, բարենպաստ է նաեւ on-line բիզնեսի համար, սիրելի այցեղջյուրներ, եթե ունեք on-line բիզնես։ Եվ ինչ վերաբերվում է ջրհոսների համար այս դիրքը բարենպաստ է, հատկապես գործնական ոլորտի համար։ Իսկ ձկների համար Մերկուրին կարիճում խոստանում է նոր ծանոթություններ եւ ճամփորդություններ։ Հաջորդ կարևոր աստղաբանական իրադարձությունը, որը հենց կհաջորդի Մերկուրի կարիճ մուտքին, դա լիալուսինն է, հոկտեմբերյան լիալուսինը տեղի կունենա հոկտեմբերի 7-ին Երևանի ժամանակով 7:47 Իհարկե այս լիալուսինը խոյ կենդանակերպի 14-րդ աստիճանում է եւ հատկապես իհարկե կազդի խոյերի վրա, որովհետեւ լիալուսինը իր պայծառ շողերով այսպես կենտրոնացնում է ձեր ուշադրությունը այն տան գործառույթներում, որտեղ նա տեղի է ունենում, իսկ տվյալ դեպքում խոյի կենդանակերպի մեջ է եւ խոյի առաջին ուրեմն աստղատանն է։ Եվ հատկապես կազդի այն խոյերի վրա այս լիալուսինը, ովքեր ծնվել են ապրիլի 2-ից 7 ընկած ժամանակահատվածում, դա կազդի իրենց կյանքի բոլոր ոլորտների վրա, ինչպես անձնական, այնպես էլ գործնական, ինչպես է դուք ձեզ ինքնադրսևորում արտաքին աշխարհում, եթե ձեզ դուր չի գալիս սիրելի խոյեր, ինչպես է միջավայրը ձեզ արձագանքում, ապա պետք է փոխեք ձեր ինքնադրսևորման եղանակը եւ միջոցը։ Ինչ վերաբերվում է ցուլերի, իհարկե բարդ է այս լիալուսինը ցուլերի համար, որովհետեւ նրանց 12-րդ աստղատանն է լինում այս լիալուսինը եւ 12-րդ աստղատունը, ինչպես գիտեք, դա գաղտնի թշնամիների տունն է, գաղտնի ինչ-որ զարգացումների տունն է, մեկուսացման տունն է, նաև արտասահմանի տունն է, այսինքն բարենպաստ է, եթե դուք ինչ-որ գործունեություն եք ծավալելու արտասահմանում, բայց ընդհանուր առմամբ մեկուսացման մասին է խոսում այս լիալուսինը հոկտեմբերյան ցուլերի համար։ Ինչ վերաբերում է երկվորյակներին բարենպաստ է, որովհետև այս լիալուսինը հայտնվում է երկվորյակների 11-րդ աստղատանը, որը խոսում է նոր ընկերական միջավայր, ինչ-որ կարևոր նպատակի երազանքի իրագործում, ձեզ կուրախացնեն ձեր չափահաս երեխաները, սիրելի երկվորյակներ, եւ նաեւ բարենպաստ է on-line բիզնեսի համար։ Ես մշտապես ասում եմ, որ երկվորյակներն ու աղեղնավորները պարտադիր այս 7 տարիների ընթացքում պետք է ստեղծեն on-line բիզնես։ Դրանց համար բացառիկ բարենպաստ է այդ հանգամանքը։ Խեցգետինների համար նույնպես բարենպաստ է, հիմնական փոփոխությունները տեղի կունենան գործնական ոլորտում, պաշտոն, աշխատանք կամ ինչ-որ կարևոր գործնական կամ անձնական բնույթի առաջարկություն ձեզ կտրվի, սիրելի խեցգետիններ։ Ինչ վերաբերվում է առույցների մոտ այս լիալուսինը տեղի ունենում 9-րդ աստղատանը, որը հեռավոր ճամփորդությունների մասին է խոսում, բարենպաստ է բարձրագույն կրթության նաև դասավանդման համար։ Լավ է նաև քրեական, եթե ինչ-որ դատական պրոցեսների մեջ եք, ապա նույնպես բարենպաստ կլինի ձեզ համար, սիրելի առյուծներ։ Գույսերի համար անբարենպաստ է, ընդհանրապես հողի նշանների համար այս լիալուսինը անբարենպաստ է, որտեղ հայտնվում է գույսերի մոտ 8-րդ աստղատանը, որը էքստրեմալ իրավիճակների, ինչ-որ ֆինանսական խնդիրների տունն է։ Այստեղ բարդություններ կունենաք դուք ֆինանսական ոլորտում, սիրելի գույսեր, պետք չէ մեծ վարկեր կամ պարտքեր վերցնել, բայց բարենպաստ է ձեր գործընկերների կամ սուգընկերների համար, այնպես որ հնարավոր է նրանք ավելի շատ գումար աշխատեն եւ կոմպենսացնեն ձեր
ֆինանսական խնդիրները։ Ինչ վերաբերվում է կշերքներին, կշերքների մոտ այս լիալուսինը տեղի ունենալու 7-րդ աստղատանը, որը խորհրդանշում է ձեր միջավայրը, ձեր գործընկերներին, զուգընկերներին, այն մարդկանց, ովքեր ձեզ շրջապատում են։ Այստեղ իհարկե շատ կարևոր են հարաբերությունները, այսինքն պետք է կենտրոնացնեն կշերքները իրենց ուշադրությունը փոխհարաբերությունների վրա։ Ինչ վերաբերվում է կարիճներին, կարիճները 6-րդ տանն է այս լիալուսինը տեղ ունենում, որը կապված է պատասխանատվության, աշխատանքի եւ առողջության հետ, պետք է հետևել առողջությանը, սիրելի կարիճներ, նաեւ որոշակի փոփոխություններ կլինեն ձեր գործնական ոլորտում։ Աղքնավորներին այս լիալուսինը շատ բարենպաստ է եւ կբերի ինչ-որ նոր հարաբերություններ, նոր սեր, հնարավոր է նաեւ հղիություն, եթե սպասում եք երկար։ Այծեղջյուրների համար հիմնական, այսպես ասած, հիմնահարցը այս լիալուսնի, որը դնում է լիալուսինը եւ հստակություն է պահանջում, դա տուն, ընտանիք, ծնողներ։ Արդյոք դուք ցանկանում եք ապրել այդ նույն տանը, որտեղ ապրում եք, թե վաճառում եք եւ առանձին կամ 2-3 տներ եք ձեռք բերում, կամ ցանկանում եք էմիգրացվել, հեռանալ հայրենիքից, այլ երկրում ապրել։ Ահա այս հարցերի շուրջ պետք է լրջորեն մտածեք, սիրելի այծեղջյուրներ։ Ինչ վերաբերում է ջրհոսներին, նույնպես բարենպաստ է այս լիալուսինը, 3-րդ տանն է, նոր ծանոթություններ, լավ լուրեր քույրերից, եղբայրներից, կարճ ճանապարհներ, նաեւ նոր ուսում։ Իսկ ձկների համար ամենաբարենպաստն է, կբերի նոր ֆինանսական հնարավորություններ եւ եկամուտների աճ։ Եվ հաջորդ 3-րդ կարևորագույն աստղաբանական իրադարձությունը նոյեմբերի, դա եւ ամենակարևոր աստղաբանական իրադարձությունը դա սիրո եւ գեղեցկության մոլորակ Վեներայի մուտքն է, կշեռ կենդանակեպ, իհարկե կշեռքում գիտեք, որ Վեներան իշխում է եւ թագավորում, այնպես որ այդ հոկտեմբերի կեսերից շատ բարենպաստ է անձնական հարաբերությունների համար, սիրո համար, երեխաներ ունենալու համար, հատկապես աղջիկների համար, իհարկե Վեներան կշեռ կենդանակերպում շատ բարենպաստ կլինի։ Վեներան մուտք կգործի կշեռ կենդանակերպ հոկտեմբերի 14-ին Երևանի ժամանակով 1:20 րոպեին գիշերը եւ կմնա կշեռքում մինչեւ նոյեմբերի 7-ը։ Եվ ինչ է նշանակում այս դիրքը։ Իհարկե, սիրելիներս, ամենաբարդը իհարկե խոյերի համար է, որովհետեւ մտնելով կշեռք Վեներան հայտնվում է 7-րդ աստղատանը, որը նշանակում է սիրո մեջ մրցակցություն։ Եթե դուք արդեն ամուսնացած եք, հատկապես եթե կին եք եւ ամուսնացած եք, հնարավոր է հայտնվեք սիրային եռանկյունու մեջ, բայց այնուամենայնիվ եթե զբաղված եք գեղեցկության ոլորտում, ապա նոր գործընկերություն է հնարավոր, շատ բարենպաստ զարգացումներ, նոր հաճախորդներ կունենաք եւ այլն։ Ինչ վերաբերվում է ցուլերին Վեներան մտնելով, մինչև Վեներան իշխում է նաև ցուլ կենդանակերպին եւ մտնելով կշեռք հայտնում է 6-րդ աստղատանը, դա պատասխանատվության տունն է, աշխատանքի տունն է, պաշտոնի տունն է, նաև հիվանդությունների եւ առողջության։ Շատ բարենպաստ է, եթե ինչ որ առողջական խնդիր ունեք, սիրելի ցուլեր, զբաղվել այդ խնդրի բուժմամբ, որովհետեւ Վեներան փոքր երջանկության մոլորակ է եւ տալիս է հաջողություն տվյալ ոլորտում, որտեղ հայտնվում է, այսինքն եթե որոշեք բուժվել, այդ ընթացքը բարենպաստ կլինի։ Ինչ վերաբերվում է երկվորյակներին թամպես բոլոր օդային նշանների համար բացառիկ բարենպաստ է այս Վեներան կշեռ կենդանակերպում, մտնելով կշեռք հայտնվում է երկվորյակների 5-րդ աստղատանը, սա սիրո մասին է խոսում, նոր սիրային հարաբերություններ, նոր ընկերություն, եթե արդեն ամուսնացած եք, հնարավոր է լավ լուր երեխայի մասին, որ հղի եք եւ հաջողություններ երեխաների մոտ, հատկապես աղջիկ երեխաների մոտ, եթե ունեք երեխաներ։ Սիրելի խեցգետիներ, ձեզ մոտ Վեներան նույնպես բարենպաստ փոփոխություններ կբերի, եւ այդ բարենպաստ փոփոխությունները կվերաբերվեն տանը, ընտանիքին հիմնականում։
ծնողներին, տան ընտանիքին, այսինքն ուրախ իրադարձություններ տան, հնարավոր է ամուսնություն, նշանադրություն, եթե արդեն ամուսնացած են ձեր զավակները, հնարավոր է նաև թորան ծնունդ կամ այդ ուրախալի լուրը կստանաք։ Ինչ վերաբերվում է առուծներին, նույնպես շատ լավ է, հիմնականում բարենպաստ է Վեներան կշեռքում առուծների դեպքում շփումների համար, նոր հանդիպումներ, նոր ծանոթություններ, նոր պայմանավորվածություններ, լավ լուրեր, նաև շարժական գույքի համար է բարենպաստ, ընդհանրենք ավտոմեքենա գնելու համար լավ է։ Ինչ վերաբերվում է կույսերին, նույնպես խիստ բարենպաստ է Վեներան կշեռքում, որովհետև մուտ գործելով կշեռք այն հայտնում է կույսերի երկրորդ աստղատանը, որը ֆինանսների համար է պատասխանատու, եկամուտների աճ է հնարավոր, նոր եկամուտների աղբյուրներ եւ այլն։ Դե իհարկե ամենաբարենպաստը կշեռքների համար է Վեներան կշեռքում, տև կշեռքում հենց նա իշխում է եւ թագավորում է եւ հայտնվում է առաջի տանը, որը նշանակում է սիրելի կշեռքներ ձեր հանդեպ ավելի մեծ ուշադրություն կլինեք ուշադրության կենտրոնում, կստանաք բազմաթիվ կոմպլիմենտներ, ընդհանրապես բարենպաստ կազդի Վեներան ձեր կյանքի բոլոր ոլորտների վրա, ինչպես անձնական, այնպես էլ գործնական։ Իհարկե փոքր բարդություններ կան կարիճների համար, որովհետև մուտ գործելով կշեռք Վեներան հայտնվում է կարիճների 12-րդ աստղատանը, իսկ 12-րդ աստղատունը գաղտնի թշնամիների տուն, այսինքն այստեղ հնարավոր է ինչ-որ մրցակցություն գաղտնի կին թշնամիների ակտիվացում, բայց դրական զարգացումներ արտասահմանում, եթե ծրագրում եք ինչ-որ պայմանավորվածություններ, ինչ-որ հանդիպումներ, ինչ-որ չգիտեմ, պայմանագրեր արտասահմանցիների կամ արտասահմանյան կազմակերպությունները շատ բարենպաստ է։ Ինչ վերաբերվում է աղեղնավորներին, Վեներան մտնելով կշեռ կնպաստի դրական զարգացումներին ընկերական միջավայրում, նաև չափահաս երեխաները ձեզ կուրախացնեն, սիրելի աղեղնավորներ, հնարավոր է նաև ամուսնություն, նշանադրություն կամ թոռնիկի ծնունդ, եւ եթե դուք ինքներդ այսպես ազատ եք, փնտրում եք նոր հարաբերություններ, նույնպես բարենպաստ ընկերական միջավայրում կարող եք հանդիպել ինչ-որ հետաքրքիր անձնավորության, նաև շատ հավանական է, ոնց որ շատ նվիրական ձեր երազանքներից մեկը իրագործվի։ Ինչ վերաբերվում է այդ եղջյուրներին, Վեներան կշեռքում կնպաստի գործնական զարգացումներին, դրական, հնարավոր է ինչ-որ պաշտոնի բարձրացում, աշխատավարձի բարձրացում կամ նոր ղեկավար, կին ղեկավար կունենաք, որը անպայման կգնահատի ձեր աշխատանքը։ Ջրհոսների համար նույնպես բարենպաստ է, հատկապես բարենպաստ է ճամփորդական տեսանկյունից Վեներան կշեռքում եւ ուսման համար է շատ լավ։ Իսկ ձկնիկների համար մի փոքր խնդրահարույց է Վեներան կշեռքում, այստեղ նա հայտնվում է 8-րդ աստղատանը, որ էքստրեմալ իրավիճակների տուն, ինչ որ բարդ սիրային հարաբերություններ են հնարավոր, ֆինանսական խնդիրներ են հնարավոր, ինչ որ ճնշումներ վերահսկող օրգանների կողմից, այնպես որ ձկնիկները պետք է զգուշանան։ Ահա այսքան է սիրելի բարեկամներ այն մասին, թե ինչ է մեզ սպասվում լարված եւ ռազմատենչ հոկտեմբեր ամսվա ընթացքում։ Անպայման բաժանորդագրվեք Antifake YouTube-յան ալիքին, բաժանորդագրվեք նաեւ իմ Աստրոմագիա եւ Թալիսմաններ եւ Աստղային խորհրդատու Աննե Հախվերցյանետ YouTube-յան ալիքից, հետևեք ինձ նաեւ Telegram-ում, Facebook-ում, Instagram-ում եւ TikTok-ում։ Ամենայն բարիք եմ ձեզ մաղթում, կհանդիպենք ստեղծություն։